Ինչ այդ քանդրեի ներկայիս իրավիճակը գնահատել, ինչ հանգրվանի ինչ գետի ենք եկել հասել եւ ինչպես պարոն Աշոտյանն ասեց, մենք պատմության մեջ կմնանք մի ազգ, որ դավաճանին համդուրժում է եւ շարունակում է մնալ 3 ամսից ավելի արդեն մնում է իշխանության, եթե այո, օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառները ինչու են շարունակում մնալ իշխանության եւ ձեր կարծիքով հիմա ինչ խնդիր է դրված իր առջեւ, որ պիտի լուծի նոր հրաժարվի կամ գուցե անհրաժարվի։ Եվ նաև վերջին բացահայտումներին խնդրեի անդրադառնանք հաստորեն հերթական խայտառակ այլանդակ ստերը, որ բանավոր պայմանավորվածության հիման վրա, թեպետ այլ է մի զարհուրանք, ինչ ասել է պետությունը տալ նվիրել ուրիշ երկրի բանավոր պայմանավորվածության հիման վրա, երեք արդեն բացահայտումներ ներկայացրեց, մինչե 2-3 օր առաջ պարոն Բագրատյանը, հա, կապանում է եղել եւ փաստաթուղթ է հայտնվել իր ձեռքը, հիմնավորում է, որ այդ տարածքները փաստաթղթավորված տվել է ադրբեջանցիներին, ենթադրելի է, որ այլ տարածքներ եւս կան, որովհետեւ այն սահմանագիծը, որով հիմա նշվում այն դիրքերը, որ տրվում են, նրանք ուղիղ թիրախում են հայտնվում 50-ից ավելի 50-ի գյուղեր, դե սա ենթադրելի է, որ ապագայում մենք ունենալու ենք շատ արագ դատարկվող Սյունի կամ հանձնվող Սյունի, իսկ թշնամին քայլելով դանդաղ, երբեմն արագ, երբեմն դանդաղ մտնում է մեր գյուղեր։ Մեկ շաբաթ առաջ իրենք արդեն ներքին խնդրեսկի մատույցներում էին, խնդրեմ։ Դու ամենացավալի պահը նաև, որ ինչպես Արմեն Աշոտյանն է ասում, մենք կարողանում ենք զարմանալի հանդուրժողականություն հանդես բերել այս դավաճանության նկատմամբ։ Դու տեսեք մեր պատմության ամենատարբեր ընթացներում տեղի են ունեցել դավաճանական նման մոտեցումներ, և այս կտրվածքով ես մտածում եմ, միգուցե հայ ժողովուրդը այս պահին գտնվում է այդպես տրանսի ցնցումային իրավիճակում և դեռևս չի կարողանում այդպես ասենք դավաճանությունը դավաճանության վերաբերյալ համապատասխան ռեակցիա ցույց տալ, բայց դա չկասկածեք, որ տեղի է ունենալու։ Ինչ վերաբերվում է ուրեմն ձեր խոսքը այն վերաբերյալ, որ Սյունիկը արագորեն եւ այլը, ես օպտիմիստ եմ մնում, մտածում եմ, որ դա տեղի չի ունենալու, տեղի չի ունենալու երբեք, եւ հայ մարդը կգտնի, այո, հայ մարդը կգտնի իրեն, շատ շուտով կգտնի իրեն, եւ դուրս կգա այն խավար ու մութ վիճակից, որի մեջ գցել է մեր հասարակության, մեր ժողովրդին ու պետությանը, նա եւ նրա թիմը, հասկանում եք, խոշոր առումով մտածում ենք լավ է, վատ է, ինչ նո, ամեն ինչ ինչ որ արել է վատ է, դուք պատկերացրեք, հիմա ամենազանազան մասսայական ինֆորմացիայի տեղեկատվության միջոցներով խոսում են, բնութագրում են, ինչ բնութագրել, այդ մարդը կարող է անել այն, ինչ որ անում է, այսինքն միայն վատ բաներ, միայն շանտաժ, միայն սրտախոսություն, միայն փուչ ու հասարակ, ասենք, քիչ մտավոր ունակություններ ունեցողների ապակողնորոշում, դա է տեղի ունենում, դա որքան էլ որ աշխատի, այո, նրա կողմից էլ հաշված է, ինչքան էլ որ աշխատի, թող աշխատի, այդքանը բավարար կլինի, որ ինքը վերջնականորեն հանձնարարությունը կատարի, երկիրը վաճառի, բայց դա տեղի չի ունենա, պայմանավորված բազմաթիվ հանգամանքներ։ Այլևս տեղի իրողություն է, պարոն Ոսկանյան։ Իրողությունը, դա այդ պրոցեսը այդպեսի տպավորություն է թողում, բայց 75% երկրի Արցախի, հա, երկրորդ հանրապետության։ Գիտեք, բոլոր դեպքերում ես հասկանում եմ հետևյալը, խոշոր առումով այդպես ոսկերչական մի գործողություն տեղի ունեցավ քաղաքական առումով, Ռուսաստանը կարողացավ այդպես ոտքը դնել Հարավային Կովկաս, հասկանում եք, դա գրեթե հավասարաշրջ ղրիմը միացնելու, հասկանում եք, եւ բոլոր պարագաներում Ռուսաստանի Դաշնությունը խոշոր առումով գոնե առայժմ հակվաշի մտնելու ընթարման մեջ Թուրքիայի հետ, Ադրբեջանը թողեն մի կողմի վրա, հետո գիտեք ինչ կա, այստեղ մենք չենք ուզում ուշադրություն կենտրոնացնենք այն հանգամանքի վրա, որ դուք նայում եք Ադրբեջանի նախագահը կնոջը բնորոշ ձևով, ասենք թե աջից ծախից, ասենք Էրդողանին ուզում էր
համբյուր էր տարբեր վիճակներում։ Դուք նկատել եք այդ կադրերը։ Հա, անընդհատ յուրաքանչյուր հանդիպման Ալիևը։ Հա։ Ուրեմն Ալիևը, իսկ Էրդողանը, որքան ես հասկանում եմ, տղամարդ լինելով հանդերձ, նա երբևիցե չէր կարող այդ նման մոտեցում ընդունել։ Ուրեմն շուտապույտորեն Ալիևը հասկացավ, որ պատերազմից հետո ուրեմն Էրդողան իրան կշպրտի ենկոմ, կշպրտի ենկոմ, որպեսզի այդ բանը հետաձգել, ասենք մեր վարչապետի նման, որ ժամանակի շահում, ժամանակ շահելու համար ինքը Ռուսաստանին ուրեմն խնդրեց, ինչպես նաև մեր, որ եկեք մտեք, եւ Ռուսաստանը կատարեց իր ամենակարևոր գործը, հասկանում եք, ինքը ոտքը դրեց արդեն հարավային Կովկաս, իսկ հետագայում այդ ոտքի ամրապնդման խնդիրները, ուրեմն ժամանակը պետք է ցույց տա, բայց ես ուզում եմ հասկանալ, որ Ռուսաստանը միշտ ունեցել է ազդեցության գոտիներ, այդ ազդեցության գոտիները, որոնք հանդիսանում են այո հանդր Կովկասը, ուրեմն գոնե առաջի պահի համար խնդիրը լուծված է, ուծրասմեն մինիմում ծրագիրը կատարված է, իսկ մաքսիմում ծրագրի համար նորից կբարձրանա հարցեր, այդ 70% Ղարաբաղի, Շուշի եւ այլը եւ այլը, այդպես չկարծեք, որ այո 7 տարածքների մասին չխոսենք, բայց խոսենք, գիտեք ինչ է, դուք միգուցե նաեւ ավարտված լինի, բայց բոլոր դեպքերում ուրեմն գեոկառավարողների համար, ոչ թե միայն Ռուսաստանի համար, իմ խորին համոզմամբ, այո, նաև արևմուտքի համար, ուրեմն ոչ թե նրանք շատ հուզված են ու սիրում են Հայաստանի Հանրապետությունը, այլ ինքնորոշման այս մոտեցումը իրենք պետք է առաջ բերեն, եւ դուք կտեսնեք, որ բերելու են առաջ, ուրեմն ի դեմ, ասեք, այսինքն օրակարգ է գալու, նորը կգա օրակարգ, չի կարող չգա, որտեղ դա ես վերստին եմ, այս իշխանությունը կարող է բերել, թե այս իշխանությունը երբեք, այս իշխանության մասին չեմ խոսում, ես խոսում եմ ապագայի մասին, ընդհանրապես մեծ փայատերերի ու ապագայի մասին։ Եթե հարց ունեք, դիտի իմաստի հարց ունեք, տեսեք, ինչ որ ես ուղղակի ակնարկ եի ուզում ասել, որ պարոն Կոստանջան Ռուսաստանի նախագահ քաղաքն հայտարարել է, որ ես նորից եմ կրկնում, ուրեմն բոլոր դեպքերում բացարձակապես կայուն ու հաստատուն խոսք գոյություն չունի մեծ քաղաքականության մեջ, ուրեմն առաջի պահի համար, ուրեմն տեսեք, Ռուսաստանը հիմա հանդես է բերում քաղաքական առումով այնպիսի մոտեցում, որ մի կողմից բացառի ընդհարումը Թուրքիայի հետ, եթե ընդհարում լինի Թուրքիայի հետ, մյուս կողմից նա համար այդ բարերը պետք է ասի, այդ բարերը տեսեք, իհարկե, տեսեք, օրինակ համար հիմա, ասենք Իրանի Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարարի կտրվածքով, ասենք շնորհավորում ենք, որ ասեցեք, որտեղ 20 միլիոն այնտեղ մարդիկ կան, որոնք որ կարող են ոտքի կանգնել, կարող են խաթարել ընդհանրապես կայունությունը Իրանի Իսլամական, ուրեմն նրանք պարտադրված են գոնե այս պահին, միջև դանակը չի հասել իրենց կտրվածքով ֆոսկորին, ուրեմն իրենք ասել բարեր, որոնք ավելի ցանկալի հաճելի են, ասենք տվյալ կողմի համար, բայց դա դեռևս ոչինչ չի նշան։ Պարոն Ոստաջան, նույն ժամանակ, ասենք խորհրդային միության 70 տարիներին կարող էին Արցախ այդպես նրա կարգավիճակը որոշել, հասկանալ, որ ապրել է։ Դա արդեն լրիվ ուրիշ թեմա է, որովհետև եթե կան դրան այդպիսի հազարավոր ուրիշ հարցեր կան, սովետի փլուզի մեջ, մենակ 130 այդպիսի թեմա առաջ է գալիս։ Արսեն, ես հիմա ձեզ ասեմ, էլի խոշոր առումով մենք ինչքան էլ որ խելոք ազգ ենք, բայց միևնույն ժամանակ միամիտությունը մեր մոտ կա, մեր մոտ դեռևս բավականաչափ շերտ քաղաքացիներ մտածում են, ինչի Ռուսաստանը չոքնեց, ինչի չհասավ, հասկանում եք, խոշոր առումով մեծ պետություն է, ունի բազմաթիվ կնճռոտ խնդիրներ ու շահեր, այս շահերի կտրվածքով ինքը էլ բանը գործ ունի, որ առաջ, ասենք ամբողջ խորթային մեծ երկրի 1%-ը կազմող երկրի հարցերը լուծի, պարզ է, հարցերը պետք է լուծեն միայն կողահարույց ձևով, երբ որ դա համընկնում են
նրա ինտերեսների, նա շահերի հետ։ Հակառակ դեպքում ուրեմն երբևիցե մենք պետք է չդրսևորվենք այդ ձերի միամիտ կեցվածքով ու մտածենք, որ ինչի՞ չայացի։ Այդ նմանվում է Քաշնազարյան խոսքին, հիշում եք, այնտեղ որ ասում է, մեր հարևանսկաները չեն ուզում իրենց հողերը մեծնան։ Ինչի մասն է խոսքը։ Մոտավորապես նույնն է։ Հիմա տեսեք, այս ձեր խոսքից հետո ես ուզում եմ հարցեր տալ, չգիտեմ ինչքանով է տեղ, ինչքանով է տեղին այս հարցերը տալ։ Պետք է անդրադառնամ այսօրվա իշխանության իրենց վարկագծին, դրսևորումներին եւ հայտարարություններին։ Օրինակ, իրենք որոշել են, որ դա ուզում են ամրաց դեր, որ պետք է 10 միլիոն, չգիտեմ ինչքան տուգան, եթե դուք որոշեք դավաճան բառը օգտագործել։ Կամ ցինիզմի մեկ այլ դրսևորում, երբ որ ասում են ամենաբարձր վարկանիշը այսօր դեր շարնակում է, որ Նիկոլ Փաշինյանը, այո, կամ ասում են, ով ասեց մենք կորուստ չենք ունեցել իմ քայլականները ասֆալտից քերածների իհարկե ունեցել են 4 պատգամավոր հրաժարվել է, երկիրը հանձնել են, տարել են, չգիտեմ, մորթի 4 պատգամավոր, արժի իրենց անդրադառնալ, թե այլևս նրանք պատմության աղբանոցի արնետների քրքրոցի ավելի շուտ աղբանոցում հայտնված սուբյեկտներ են եւ բոլոր պարագաները բազե սանցարադանալը, եթե խոշոր առումով է դավաճանության վերաբերյալ ուզում են իբր թե քայլ անեն, այդ առաջի համար առաջերտին իրենց համար են անում, դա շուտ է գալու ու իրենց գլխին, որտեվ առաջի դավաճանը իրանք են երկրի, հասկանում եք, երկիրը Իրանք պարզի որ կուզեմ, որ իրենց դավաճան չկոչեն, բայց արդեն անկախ ամեն ինչից, անկախ իրենց ցանկությունից դա այդպես է։